Բարի տիրոջից, բայց նրանց կատարածները ինձ այլ բան են հուշում, նրանց հաղորդումները միգուցը ուղղված են, որպեսզի նույնպես փափուկ բարձ տնեն մեր գլխի տակ, դրա համար այդ մասին չխոսենք և գտնենք այս հարցի միակ պատասխանը։ Շատ կարճ եմ խոսելու, սկսենք 1088 թվականից, երբ որ այստեղից այդ Սելջուկ թուրքերին մոնղոլներ եւ այլն բերեցին, լսրեցին Հայաստան եւ ավիրեցին Հայաստանը, աշխարհի տերերը, նրանց մասին է խոսքը, չմոռանանք հին պատմաբանների ասացները, ամենակարևորը դա է, որ հյուսիսից մետաղյա հագուստներով, ձերը նույնպես մետաղյա հագուստներով գալիս էին իբր բարեկամական հանդիպումների, հետո իբր հեռանում էին և գաղտնագողի մտնում էին գյուղեր, քաղաքներ, բոլորին մորթում, վառում, ավիրում ամեն ինչ և սուսուփուս նորից հեռանում։ Եվ եթե պետք է երկիրը այդպես ավիրեին, որից հետո պետք է գային թուրքերը պոլոս գլուխներով, ծուրտիկ ոտքերով կարճասակ ռախիտիկները, ապա նրանք արդեն անելու ոչինչ չունեին, միայն թուրը ձեռքին իբր հաղթեցին։ Բացի դա, սկսած այդ թվականներից մինչ օրս հայերի, հույների և այլ ազգերի, ցեղերի, որոնք գտնվել են այդ տիրապետության տակ, խաչասերվել են թուրք սելջուկները, իբր որ նրանց կենը փոխվի, դառնան նորմալ մարդկային պատկերներով իսաններ։ Բայց ամեն 1000 տարին մեկ գենը վերադառնում է, 980-ից մինչև 1116 տարին մեկ, այդքան է եղել ցանկացած ժամանակաշրջանում, և գենը թույլ չի տա, որպեսի այդ կիսամարդիկ նորից դառնան մեզ նման և դառնալույն նորից կիսամարդ։ Դա չի հարցը, և ինչի աշխարհի տերերը բերեցին նաև այստեղ, առաջի հերթին որպեսի հայերը լինեն ստրուկ իրավիճակում, հետո ինչպես միշտ նշել եմ, հայերը բացի Ֆրանսիա, Անգլիա, սկանդինավյան երկրներ, գերմանական լեհական ցեղեր և Սիցիլիա, մնացած ամբողջը մինչև Ուրելյան լեռներ և դրանից այն կողմ միջինայսական երկրները, հատկապես Կիրգիստանը, Ղրղստանը և դրանից հետո նաև Իրան և այլն եղել են Հայաստանի տիրապետության տակ, Արայի թերակղզին և Աֆրիկայի հյուսիսային մասի այդ երկրները, որոնք այժմ հյուսիսային մասի երկրներն են, ինչպես նաև աղվանները, Աղվանստանը, աղվանք բառից է, և այնտեղ ամենամեծ, ամենահզոր քարանձավներն են հայերը կառուցել, դրա համար ոչ ռուսները, ոչ ամերիկացի գլուխ չհանեցին այդ երկրում և փախան երկուսն են։ Ինչն է պատճառը, որ այսօր նույնպես նույն իրավիճակում ենք, որ հայերին պետք է ոչնչացնեն, միգուցե վերջնականապես։ Դա մեր գենն է, դա նաև, որ մենք էինք աշխարհի տերը։ Սկսենք մոռանանք ամեն ինչ և սկսենք 1888-1922 թվականին կատարվեց մեծ ցեղասպանություն, այստեղ նշենք երկու բան, որ հայերը այդտեղ 22 թվականին հաղթելով թուրքերին և սովետական բանակին ստեղծեցին Հայաստանի առաջին հանրապետությունը և դարձան ազգերի լիգայի հաղթող կողմ։ Եթե այդպես է, ապա Մակրոնի որպես առաջին համաշխարհային պատերազմի հիշատակ 2015 թվականին էր, երբ որ Ֆրանսիայում
դա կատարվում էր, ապա մեր ղեկավարը չէր լինի երրորդ կարգում և Էրդողանը առաջին կարգում։ Հաղթողները երրորդ կարգում են, պարտողները առաջին կարգում։ Եվ ինչի համար Հայաստանը այստեղ բաժան-բաժան եղավ, ինչի համար ստեղծվեց այդ կեղծ հանրապետություն Ադրբեջանը, որպեսզի այսօր վերջնականապես Հայաստանը վերացնեն, իբր Ադրբեջանը եղել է, Ադրբեջանը միշտ պետք է լինի, և հիշեք COVID-ը, հիշեք այլ փաստեր, աշխարհը ձեզ ինչ ներկայացնում է, էլ ունազանդ ամբողջ աշխարհն էլ կատարում է աշխարհի տերերը։ Նույնն էլ այսօր կարող են ասել, որ հայերը բերված են Հնդկաստանից, ոչ թե հայերը հանդիսանում են աշխարհի արարիչ ազգը, և դրանով աշխարհը կընդունի այդ ամենը։ Ես միշտ ասել եմ, առաջին հերթին հայերը պարտավոր են, հայ ղեկավարներ կամ նրանք, ովքեր ղեկավարների հետ մոտ են, կազմակերպեն մի քանի հոգով հենց աշխարհի տերերի հետ, ոչ թե օրինակի համար Անգլիայի պրեմիեր-մինիստրի կամ Բայդենի հետ, այլ հենց աշխարհի տերերի հետ պարզ խոսել, որպեսզի պարզ լինի մեր իրավիճակը, սողալով ապրելը դա հային վայել չէ, և անորոշությունը նույնպես։ Ավելի լավ է անմիջապես ճիշտ իմանալ, եթե մեզ մորթելու են, ապա կանգնած մեռնել, քան այսօրվա իրավիճակը, ինչ կատարվում է Հայաստանում և Արցախում։ Եվ այս թվականներին ստեղծվեց Սովետական Միությունը, որտեղ 1.5 միլիոն, հետագայում ավելի 3.5 միլիոն հայեր մինչև վերջ ապրում Հայաստանում, որպեսի այդ 3.5 միլիոն մարդը աշխարհի ամենացածր աշխատավարձով գիտական փորձեր գիտության տեխնիկայի մեջ կատարեն առաջընթաց։ Դա Անգլիային հարկավոր էր նրա համար, որպեսի հայերը նույնպես էժան գնով, ինչպես Սովետական Միության և սոցերկրների տարբեր երկրներ, կատարեն այդ ամենը, և որից հետո նրանք այդ ամենը իրենց լրտեսների միջոցով տեղափոխեն իրենց մոտ, և մենք մնանք այսօրվա իրավիճակում, ինչպես Ռուսաստանն է, սոցերկրների մեծ մասը, Ուկրաինա և այլն, Ղազախստան և այլն, դա նրանց կառավարման ձևն է։ Դրա համար վերջնականապես մեզ չոչնչացրեցին և մտանք Սովետական Միության կազմի մեջ, որից հետո Սովետական Միությունը քանդեցին, Սովետական Միության կազմի մեջ լինելու ժամանակ նորից կրկնություն չլինի բազմաթիվ ֆիլմերում եմ ասել, Հայաստանի արդյունաբերական գործարաններ, գիտահետազոտական ինստիտուտները, եթե այսօր լինեին, մենք Ադրբեջանին չէինք պարտվի։ Բայց այսօր Նիկոլի Քայլերով նույնպես հասկանալ է, որ ոչ թե Նիկոլը, Ռոբերտ, Սեր կամ Լևոն, ապա դրանց նույնպես այդ ժամանակներում ստիպել են գործարան ֆաբրիկաները քանդել, ավիրել, երկիրը սովի տառապանքի մեջ թողնել, ինչպես նաև 3 միլիոն հայ հեռանա Հայաստանից, միայն Ռուսաստան, քանի որ եվրոպական երկրների հետ պայմանագրեր Հայաստանը չէր կնքում, որ և եվրոպական երկրները վրացիներին լավ ընդունում էին, իսկ հայերին ոչ, քանի որ պետք է Ռուսաստանը լցնել հայերը, որպեսզի հետագայում ռուսները ալիբի ունենան դրա դեմ, և հելու հնազանդ կատարել են այդ 4 ղեկավարները, եթե նրանք չլինեին կամ նրանց փոխարեն լիներ մեկ ուրիշը, կամ նույնը պետք է կատարեին կամ պետք է նրանց գնդակահարեին, նորերին բերեին, իսկ եթե հանկարծ օրինակի համար Սերժը փորձեր Եվրոպայի և այլնի միջոցով, իմիջալոց Սերժնել է իր ժամանակին փորձ կատարել, Ռոբերտնել է փորձ կատարել, Լևոննել, Լևոնի շքախումբը Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարական շենքերի պատերի տակից դուրս վռնդեցին, նույնը
Ռոբերտի, նույնը Սերժի, Սերժը նույնպես աշխարհի տիրոջ տղայի հետ անմիջական կոնտակտի մեջ գտնվեց, որը ոչինչ չտվեց, նույնը Նիկոլը նաև դիմել է աշխարհին, ձեզ ինչ է թվում, որ թեկուս նրանք սրիկա են, կամ սրիկաներին պետք է միայն Երևանը, թե նրանց ավելի հարմար կլիներ, օրինակի համար Թուրքիան ու Ադրբեջանն էլ հետը միասին կառավարեին, ունենային մեծ ձեռքեր եւ ավելի օգուտներ քաղային, եթե սրիկային ավելի շատի կձգտեին։ Նրանց ստիպել են, ինչպես նաեւ այսօր ստիպում են Նիկոլին, որը պարս երևում է ցանկացած Նիկոլի թե Ռուսաստան, թե Եվրոպա գնացած իրավիճակներում, եւ դա աշխարհի տերը լռում է։ Արցախյան պատերազմը տևել է ավելի շատ, քան աշխարհում որևէ մի պատերազմ, գոնե վերջին 130 տարիների ընթացքում ամենաերկար պատերազմն է, եւ եթե պետ լիներ, երբ որ հայերը վերցրել էին, Հայաստանը չի ճանաչել։ Հայաստանին ստիպել են, որպեսզի Հայաստանը չճանաչի, եթե աշխարհին տերերին պետ լիներ, մի օրում նրանք այդ հարցը կլուծեին։ Այսինքն հենց աշխարհի տերերն է, եւ ես հիշում եմ 16 թվական ներկարծեմ, երբ որ Ալիևը Անգլիայի թագուհուն Շուշիի նկարներ նվիրում եւ Ղարաբաղյան ձի, եթե աշխարհի տերը իրեն համարում է թագավոր, ապա թագավորը կեղծիքներով չպետք է իրեն թեկուս պալատը լսներ, քանի որ եւ Շուշին եւ Ղարաբաղյան ձին դա Արցախյան ձին է, որը հայկական ծագում ունի, նույնիսկ այդ ձին, ոչ թե ազերական։ Այսինքն մենք որքան էլ փորձենք մեզ ինքներս համոզել, թեկուս վերջին լուրերը միգուցե նաև մեզ գալիս են նրա համար, որպեսի պապուկ բարձ դնեն մեր գլխի տակ, բայց իրականությունը այլ է, քանի որ եթե աշխարհի տերերը չեն ցանկանում, եթե Պուտինն էլ շատ ցանկանար հայերին օգնել, թե Էրդողանը հայերին չմորթեր, միևնույն է նրանք այլոց ձեռքով դա կատարել էին։ Եվ եթե վերցնում ենք այս թվականները մինչև 20 թվականը, ապա 20 թվականին արդեն Հայաստանը իրականում դարձավ այսքան, անկլավներն էլ կտա, մի մասն էլ արդեն ազերիները վերցրել են, և Հայաստանի հարցը իրականում փակված է։ Այս տարածության մեջ և այդ շրջապատում երկու կողմից այդ ագրեսոր կիսավայրենի ցեղատեսակները, հնարավոր չի, որպեսի երկիրը ունենա արդյունաբերություն, զարգանա եւ այլն։ Հնարավոր կլիներ Լևոնի ժամանակ, եթե մնային այդ գիտնականները, գիտատեխնիկական աշխատողները, ինժեներական աշխատողները, այսօր Հայաստանը հզոր երկիր կլիներ եւ կարող էր պայքարել դրա դեմ։ Բայց քանի որ բոլորին ստիպել են երկիրը քանդել, ավիրել, ոչինչ չլինի, նույնիսկ Սերժի ժամանակ Մուկը խնդրում էր Մեդվեդևին, որպեսի թուրքական պամիդորները անցնեն Հայաստանով Ռուսաստան, իսկ Հայաստանում մրգերը մահանում էին, գյուղացիները չէին կարողանում իրենց ապրանքը վաճառել։ Եվ այսօր Արցախի շրջափակման մեջ է, Արցախի շրջափակումը դա նույնպես ծրագրավորված է նրա համար, որպեսի կտոր արդեն վերջնականապես և աշխարհին շեղեն, ինչպես սրիկաներն են կատարում, իբր կովիդով շեղեցին Արցախը, տվեցին, հիմա էլ մի այլ բանով կշեղեն, Հայաստանը կվերացնեն և կվերանա ամեն ինչ։ Եվ իրականում ինչ է կատարում, աշխարհի տերը մի կողմում դրել է սրան, մյուս կողմում դրել է սրան, և սրանք այժմ հայերի աչքի առաջ խաղում են, արդեն երկուսն էլ, արդեն հայաստանցիներին պարզ է, որ երկուսն էլ սրիկա են հայերի հանդեպ, հայերի նկատմամբ, մյուս կողմում այս երկուսին իբր, մի կողմում սրանց, և հիմնականում այսօր Նիկոլն է,
եւ բարի կողմում դրել են Մակրոնին եւ Արապապյանին։ Արապապյանը ինքը ինքնաբուխ է եւ հասկանում է փաստաթղթերի իմաստը, եթե փաստաթղթերով նայենք, ապա աշխարհում ազգերի լիգայի ընդունած որոշմամբ, որ Հայաստանը պետք է լինի 160,000 քառակուսի կիլոմետր, ապա առաջին համաշխարհայինի վերջը դա չէր նշանակում, որ գնացք է եկավ գնաց։ Դա կարող էին կատարել 24 թվականին, ինչպես Գերմանիան էլ լիներ սովետական Հայաստան և լիներ անկախ Հայաստան, մեկ այլ Հայաստան, Հայաստանին կպած, կարող էին կատարել 30-ական թվականներին, կարող էին կատարել ցանկացած ժամանակ, եթե ցանկանային, այսինքն աշխարհի տերերը արգելել են։ Եվ այսօր թե Ամերիկան է ընդունել, թե ով է ընդունել, եթե Անգլիան չի ընդունում հայոց ցեղասպանությունը և Անգլիան չի անմիջապես ազերիներին ստիպում հետ քաշվել, ապա այս ամենը դրանք կեղծ խաղերը, իբր իրենք լավը Երևան, լավը Երևանլու իմաստն էլ նրա մեջ է, քանի որ իրենք հասկանում են, որ հայերի մեջ կան նաև հզոր մարդիկ, որոնք շատ լուրջ են, որոնք ամեն ինչ տանում են, ամեն ինչ տեսնում են, որոնք նույնպես մտածում են երկրի մասին, և գիտեն նաև, որ կա նաև այնպիսի մի սարք, որը կարող է երկիրը վերացնել, որը հայերի ձեռքում է, այն հայերի, որոնց մասին դուք գաղափար չունեք։ Հենց դա է պատճառը, որ այսօր Հայաստանի վերացումը իբր Պուտինն ու Էրդողանն են ցանկանում, և չհասցրեցին իրենք ինչ-որ մի բա, և սրանք էլ սրիկային։ Նորից վերադառնանք այս շորսին, որքան էլ նրանք սրիկային, իրականում նրանք սրիկա այլանդակ մարդիկ էին, կարող էին ամեկ իրեն ժամանակ ինչ-որ հիվանդության պատճառով հեռանալ, մեկ ուրիշը գար, երրորդը գար, իրենք փախչեին այլ երկիր և ասեին, որ հայերիս իրավիճակը ոչ թե մենք ենք կեղտոտ, այլ կատարում են սրանք, և ազգը պատրաստ լիներ, չփախչեին մեծ մասը Ռուսաստան, մնային երկրում, և երկրում իրականում չէին կարող, եթե երկիրը միավորված էր, չէին կարող այդպես կոտրել, ինչպես կոտրեցին այս 30 տարիների ընթացքում։ Եվ նա, որ օրինակի համար այսօր էլ ստեղծել են Զելենսկի Պուտին այս պատերազմը, դա պատերազմ չէ, դա իրականում ավիրում են երկու երկիրներ Պուտինին, Գերմանիայի չբերեցին, դրեցին Ելցինի փոխարեն, որպիսի կառուցի երկիրը, այլ ավերի երկիրը, նույնն էլ հիմա այսօր Զելենսկին է մաթապ տալիս, վաղը Պուտինն է մաթապ տալիս, երրորդ օրը իրար վրա զենք են բարձրացնում, և այդպիսով նրանց հարկավոր է, որպիսի աշխարհի բնակչությունը քիչանա, և նրանց պետք չէ ունեն Եվրոպայում իրենց քթի տակ արդեն Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, այդ հզոր երկրները, ինչին է իրենց պետ միատել հզոր Ուկրաինա։ Թուրքիայի նման երկիրը իրենց ավելի ձեռք է տալիս, քանի որ ուկրաինացի կեցրիկայությունը չեն անի, ինչ որ թուրքերն ու ազերիներն են անում, նրանց պետք է այդպիսի ցեղատեսակներ, ինչպես նաև Ռուսաստանում տարբեր ցեղատեսակներ, որպեսզի հոշոտեն, ուրիշի հաշվին փորձեն ապրել։ Այս է ամբողջը, ինչ այսօր կատարվում է, և հայերը հույսները դրել են, որ Ուկրաինայում եթե հաղթի, եթե Ուկրաինայում պետք է ուկրաինացի հաղթեին, ապա վաղուց կարող էին 3 շաբաթվա ընթացքում ամենազարգացած զենքի տեսակները ԱՄՆ-ից, ՆԱՏՕ-ից տեղափոխել Ուկրաինա և Ռուսաստանին ծնկի բերել։ Եթե հետևում է արդեն 500 օրից ավելի, դա խոսում է նրա մասին, որ աշխարհի տերերին ձեռք է տալիս, որպեսզի այդ երկու երկիրն էլ թուլանան, երկու երկիրն էլ մահանան, և այս երկու այստեղ այս բոլոր սրիկաները, այս երկուսին չասենք սրիկա, սա ստիպված է այդ խաղում, հայանպաստ է իրականում, և այս մարդը հոյակապ ազնավորություն է, նրանք մինչև վերջ չեն հասկանում աշխարհի տիրոջ նպատակները։ Աշխարհի տիրոջ համար, եթե
այսօր աշխարհի տերերը բաժանվել են երկու մասի՝ ամերիկյան եւ անգլիական, թեև դա չի նշանակում, որ նրանք պետք է իրար ձեռք կցեն կամ իրար գլուխ ուտեն։ Ինչ է կատարվելու աշխարհի խաչմերուկ Հայաստանի վերացում, եթե մենք դիտարկում ենք աշխարհը, վերցնենք այստեղ այս քարտեզով, ապա եթե մենք ավելի մեծ տարածությունները փորձենք այս ամենը կատարել, ապա հայերը ունեցել են այսպիսի կառավարում։ Եվ այստեղ կեսը լեհական, սա եղել աշխարհի խաչմերուկը, որպեսզի սրանք չասնեն այս կողմը, սրանք չասնեն այս կողմը, սրանք էլ այստեղից եթե պետք է գան, ապա չեն կարող այդ ժամանակներում այսքան երկար տարածությունն հասնել։ Եվ կամանց կամանց հայերի ձեռքից վերցնելով ամեն ինչ, այսօր արդեն վերացնում են։ Ես նորից եմ կրկնում, աշխարհի տերերը միայն վախենում են մեկ բանից, վախենում են, որ հնարավոր է հայերը օգտագործեն երեք մայր ցամաքներում, Աֆրիկայում, Ասիայում եւ Հարավային Ամերիկայում տեղադրված ոչնչացնող սարքերը, գիտեն դրանց մասին, որ ունեն, նույնիսկ հայկական ցակումով եւ գերմանացիներին հայտնած գերմանական գիտնականներն էլ են նշում, որ հայերը ունեն, եւ հայերը ասել են, որ մենք նույնպես դիմենք, մենք նույնպես հասկացել ենք այդ ամենը, որ Ժնևի տակ գտնվող այդ կալայդերը կարող է նույնպես այդ գործողությունը կատարել, քանի որ չեն հասկանում, ինչ գործողություններ են կատարում այդտեղի փրգիտնականները։ Նրանք գիտեն այդ մասին, դրա համար այս խայտառակություններին դրել են իբր սրանք, բայց այս երկուսը իբր սրանք են այս ամենը կատարում, իրենք սպիտակ թևերով աղավնիներն են եւ դրանով իբր այն իրական մտածող հայերը համոզում են, որ դա այդպես է, եւ Պուտինը կամ Էրդողանը կամ թեկուս այս լպրծուն Ալիևը այնքան ռիսկ ունեին, որ ասեին, որ մեր տարածությունը այսքանն է, կամ մեր բանը, կամ մեր իմ թրի ծայրին մնացած հայի փոքրիկ լեշը արդեն վերջնականապես կոչնչացնի։ Մեկ րոպեի ընթացքում սրան էլ կվերացնեին, նրան էլ կվերացնեին եւ այլն։ Եթե նրանք սրանց արտոնությունը այդպեսի տված չլինեին, ապա սրանք այդպես չեն խոսի, եւ Պուտինը ոչ Արցախը այսօր կհանձներ ազերիներին, եւ Լավրով Պուտինը այնպեսի սրիկակայլ կանեին, որ արցախցիները կամ փախչեն Արցախից, այդ տարածությունը մնա ազերիներին եւ այլն։ Դուք դիտարկում եք այլ տեսակետից, բայց նաև այն հայերին, Ռուսաստանի հայերին, եթե ունեք գումարային հնարավորություններ, հեռացեք եվրոպական երկրներ։ Եթե շատ հարուստ եք, ունեք հնարավորություն տուն գնել, ձեր գոյությունը պահպանել, ապա թագավորական երկրներ, որովհետև հայի գենը վերջնականապես չվերանա։ Իսկ ամենակարևորը այստեղ պետք է Հայաստանի ղեկավարություն, թե ինդիմություն, այս մարդիկ հավաքվեն, բոլորը միասին կանչեն բոլոր երկրների դեսպոնների, եւ այստեղ ինչես խոսեցի, պարզ խոսեն, ասեն, եթե մեզ պետք է վերացնենք, ապա ավելի լավ է կանգնած մահանանք, եւ այստեղ նաեւ պետք է մեկը շեշտին այս խոսքերը, քանի որ ոչ ոք չի կարող դա ժխտել, և պատմության մեջ բաց է մնացել վերջին 4000, բայց իրականում 52600 տարիների պատմությունը, ապա մենք ենք եղել աշխարհի տերը, և մենք արքայական ազգ լինելով այսօրվա աշխարհի տերը, որը իրեն համարում է աշխարհի տեր, թագավոր,
կամ աստված, վայլ չի նրա համար, որպիսի թակավոր ազգին այսպիսի երեք մոլախոտ տականք բորենի ցեղատեսակները ոչնչացնեն։ Դա թակավորի վայել արարք չէ, և եթե որոշել է, որ մենք պետք է վերանանք, ապա կարող ենք վերանալ թակավորի սրից, ոչ թե բորինների հոշոտելուց։ Նույնը կարող է կատարվել նաև աշխարի այժմյան տիրոջ հետ, այս բորենիները ինչպես կզգա ինքը իրեն։ Այսքանը միայն պետք է ասել, ճշտել, և եթե աշխարի տերը չի ցանկանում, որպեսզի մենք վերանանք, ապա այս երկրների, նշել որ երկրների զորքերը պետք է իջնեն Արցախ և Հայաստան և փրկեն, ինձ թվում է սրանք բոլորը նույնպես համաձայն են։ Եվ այսօր եթե խոսում են պառակտման մասին, ապա հնարավոր չէ Հայաստանում են պառակտումը, որ սրանք բոլորը պառակտվել են կամ ազգը պառակտված է, բոլորն են հասկանում են, որ իրենց գցել են և սրանք են գցել, և Եվրոպայից են գցել, և Ամերիկայից են գցել, և այսօր կանգնած են ցեղասպանության եզրին։ Սա է կարևորը, և պետք է ճշտել իրականությունը։ Այսօրվա պահով հնարավոր չէ ինչ-որ մի զենք ստեղծել, որով պայքարել աշխարի դեմ, եթե երկու տարի առաջ կատարեիք, որը առաջարկել եմ մի քանի անգամ, ապա կստեղծենք։ Իսկ նա, որ կա այդ զենքերը, կարող ենք հակառակ դեպքում լուսինը դարձնել արեգակնային համակարգության երրորդ մոլորակ, եթե մենք չկանք, մեր ինչին է պետք աշխարը։ Այդ դեպքում նրանք վախենում են միայն դրանից, և դրա համար դուրս են բերել սրանք, իբր արդեն մտերմացել են Հայաստանին, իբր սրանք են ոչնչացնում։ Հիշեք, աշխարում ոչ մի անտերշում առանց 143-ի հնարավոր չէ սատկացնել։ Նրանք են միայն դաբրոն տալիս, և դաբրոն տվողը և սրան, և էս բոլորի, բացի էս ազնավորությունից, էս բոլորին աշխարի տերերն են, և դաբրոն, և վրահանգներ տվողները։ Սրանք իրենց գլխից մեծ կեղտ չեն կերել, որպեսի թրչեն ավելի բարձր, հիշեք այդ կանը։ Եվ միգուցե ազգի մեջ կան նաև մարդիկ, որոնք ինտուիցիայով զգում են, որ այստեղից ուրիշ հոտ է գալիս, սա ոչ Ալիևն է, ոչ Էրդողանն է, ոչ Պուտինն է, հեռվից է գալիս այս հոտը, ապա ամենաճիշտը, որպեսի այդ 143-ի հետ մենք ճշտենք մեր հարաբերությունները, և ասենք ամեն ինչ գիտենք, թե էսպես է, էսպես արա, թե չէ, էս կապկությունը թարգենք, ազգովի կարող են կանգնած մեռնել, էս ինչ կապկություններ ես անում, էս կարը։